Հայաստանից Եվրոպա ընդամենը մի քանի տասնյակ եվրոյով։ Հոկտեմբերից Երևանից ուղիղ չվերթով կարելի է հասնել ևս 8 եվրոպական քաղաք, ու սա կարծես դեռ միայն սկիզբն է։ Հունգարական Wizz Air low cost-ը Երևանում բացել է իր 34-րդ բազան։ Շուտով նոր երթուղիներ կավելանան դեպի Պրահա, Համբուրգ, Նիցցա, Պաֆոս, Նեապոլ, Բուխարեստ, Բարի և Մեմինգեն։ Ընդհանուր առմամբ արդեն 17 ուղղություն 10 երկրում, այդ թվում Գյումրի, Լառնակա Գյումրի շաբաթական երկու չվերթ։ Wizz Air-ը նաև օգտվում է պետական աջակցության ծրագրից՝ դեպի Երևան թռչող յուրաքանչյուր ուղևորի համար կառավարությունը ընկերությանը փոխանցում է 20 000 դրամ, իսկ դեպի Գյումրի՝ 15 000։ 2020-ին Wizz Air-ի առաջին չվերթը Վիեննայից վայրէջք կատարեց Երևան։ Այդ ժամանակվանից low cost ավիաընկերությունից օգտվել է 2 600 000 մարդ։ Բազայի բացման կապակցությամբ Զվարթնոցում կտեղակայվի նաև երկու Airbus A321neo ինքնաթիռ, որոնք 20%-ով կրճատում են ածխաթթու գազի արտանետումները, 50%-ով էլ նվազեցնում աղմուկը։ Իսկ դուք ո՞ր նոր ուղղությամբ կուզենայիք թռչել առաջինը։ Գրեք մեկնաբանություններում և մի մոռացեք հետևել մեզ։